Պրոկրեստինացիան սկսվում է այն պահից, երբ դուք առավոտյան արթնանում եք։ Եթե դուք խնդիր ունեք առավոտյան արթնանալու հետ, ապա նկատած կլինեք, որ ձեզ անգամ այդ հարցում չի օգնում զարթուցիչը։ Դուք այն ծրագրում եք ժամը 7-ին, սակայն առավոտյան ձայնը լսելուն պես դեռևս ձեր աչքերը չբացված, ձեր ձեռքն անմիջապես մոտենում է հեռախոսին և դուք անջատում եք զարթուցիչը։ Շարունակում եք քնել և այն զրնգում է երկրորդ անգամ 10 րոպե անց, բայց ձեր ձեռքն արդեն պատրաստ է անջատել այն երկրորդ անգամ։ Դուք դարձյալ շարունակում եք քնել, սակայն ձեր միտքն արդեն լարված է, քանի որ ձեր ուղեղն արդեն արթնացել էր, բայց դուք որոշեցիք թույլ չտալ ձեր մարմնին հետևել ձեր ուղեղի ազդակին, և դուք մնացիք կիսաքնած, կիսաարթուն, կիսալարված վիճակում, որի արդյունքը լինում է այն, որ դուք հանկարծակի վեր եք թռնում այն մտքից, որ ուշանում եք աշխատանքից։ Դրանից անմիջապես հետո սկսվում է օրվա քաոսը։ Դուք ամեն բան անում եք ավտոմատ կերպով, առանց գիտակցելու, առանց որևէ հաճույք ստանալու ձեր առավոտից, պարզապես անում եք սովորության համաձայն։ Եվ քանի որ դուք արդեն ուշացել եք աշխատանքից, ստիպված եք շտապել, որպեսզի հասցնեք տրանսպորտին, սակայն ինչպես միշտ դուք բաց եք թողնում այն։ Իսկ եթե մեքենայով եք, ապա հայտնվում եք խցանման մեջ, որն ավելի է լարում ուշանալու միտքը ձեր ուղեղում, և օրվա քաոսն արդեն պատրաստ է։